problem չկա։ Հանգիստ քննարկում ա գնում, ուղղակի մեր ընկերներն են, մարդ կա, որ ասենք կարող է մի քիչ ձայնը բարձր ա, այդ տպավորությունն ա ստեղծվել, որ բայց ինչ որ տարաձայնություններ կային, որ ձայները պարբերաբար բարձրանում էին, թե դե ամեն դեպքում քննարկում ա այդ, քննարկման ժամանակ կլինեն եւ տարաձայնություններ, ոնց որ իսկ այս բանը ինչ հասել քննարկումը գնում ինչ էին քննարկում ընդհանուր երկրապահի ում անուններ մեջ շրջանառում դա տապարտելու ինչ առումով որևէ անուն չի շրջանառում չկա նման բան իսկ համակարգը խորհուրդ ստեղծելու առաջարկվեց հենց հիմա է դա հիմա այդ հարցն են քննարկում համակարգող վարչությունից հետո թե համագումար կլինի, ինչ կլինի, ոնց կլինի, դեռ հլը վաղ է դրա մասին խոսալը։ Իսկ դուք հեռանում եք, թե ուղղակի։ Ես չեմ հեռանում, ջուր եմ ուզում խմել։